Բարև բոլորին, ժողովուրդ ջան, այսօր դուք գտնվեք Մինուս TV ալիքում ու մենք այսօր խաղում ենք ֆուտբոլ 2020, ֆուտբոլ 2026, Հայաստան vs Պորտուգալիա։ Դե պարզ է, ոչինչ, դրել եմ Հայաստան, ես ստացել եմ իմ քարտը, այսպես Քոչարյան, ու գնացինք խաղալու։ Ի դեպ, հայ ջան, ասեմ, որ այս խաղը ընկերական խաղ է, բայց եթե ուզում եք ինչ-որ լիգաներ խաղանք, ինչ-որ մրցաշարերի մասնակցենք, ու տես լավ վիդեոներ լինի, հենց հիմա բաժանվեք ալիքին, լայքեք վիդեոն, ու որ շուտ հասնենք 10 հետևորդի։ Գնաց խաղը, բրիսակով, Ռամոս, չեղավ։ Ֆերնանդեսը գրոհեց, այս պասեր է խաղում, ինչ լավ պասեր է խաղում։ Հարիսոնը, Սպերցյան, Սակից լավ է, Բիշապչյան, երկար գոլ, թողնում է Զելերմանին, Զելերման, Ոյ, ոնց։ Քիչ էր մնում գոլը խփենք, արդեն է որ առաջին շանսը ունենք։ Սեդիկյան, Ռամոս, Բիչախչյան, հարված, մի հատ էլ հարված, մի հատ էլ է խաղում։ Վիտինյա, Հարոյանը հարձակվում, ի դեպ, այս խաղն է Հարոյանի հետ, բայց Հարոյանը ավարտել է կատարել։ Հովհաննիսյան, Մկրտիչ Հովհաննիսյան, Ռամոսը գրոհում, Հարոյան, Ռամոս, պաս, Բիրեսակով, վազի, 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 շուտ, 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 ուդար ու գոլ։ 1-0։ Շատ լավ է, գոլ, արդեն 1-0 կրում էինք։ Բիրեսակոն հարձակվեց, պաս, Սեդիկյան, Բիչախչյան, Ռամոսի փոխանցում, չհասավ, հասավ վրատարին, պասը մի քիչ ուժեղ տվեցի։ Լուի Սիլվա, Ժոկան Սելու, Մկրտչյանը, Վիկոլով, փոխանցում, բայց ինձ թվում է, որ հասնել Ռամոսին, օֆսայդ էր ելնելու։ Ինչ պաս էր տալի։ Ու Բիչախչյանը վերցրեց, հեռացինք, Հովհաննիսյան, պաս, Ռամոս, ուդար, 2-0։ Շատ հեշտ գոլեր ենք խփում ու եկեք իմ, ու երկրորդ խաղակեսից մի 40 րոպեից իմ խաղացողը կմտցնեմ։ Գրոհ, Սպերցյան, Զելալայան, Բրեսագը ու էլի օֆսայդ։ Արդեն երկրորդ օֆսայդն է այս խաղում։ Ու երկուսն էլ իմ խաղացողների հետ ա եղել։ Բրեսագոն հարձակվեց, շրջանցեցին։ Հարությունյանը, Վեկոլով։ Ռոմեն, Սպերցյան, փոխանցում Բրեսագով, Ոչ, չէ, առաջին խաղակեսը վերջացած է, ու ես դες ոնց ասեցի, առաջին, էսա, երկրորդ խաղակեսի սկզբից, այսինքն հիմա մենք կմտցնենք իմ ակաունտը։ Հիմա մտնենք Ռամոսի տեղը ու գնաց, Քոչարյանը մտավ, տենանք, այս խաղում ենք, գոլ խփենք։ Իրանք չեն վազում այդքան շատ, բայց համարյա առանց վազելու շենք շատ հեշտ առաջ են գնում։ Մուլիկ ինչ պաս է տալի Բրիսագոյին։ Բրիսագո ուժեղ է խաղում Ռուի Սիլվան։ Շատ ափսոս, կարենք 3-0 անեինք։ Հարձակի, Հովհաննիսյան, շատ լավ է, Բիչախչյան, ուդար, Ռուբեն Դիաշ ու գլավոյ ուդար։ Շատ թեժ է, նայեք ես ինչ պաս եմ տալի։ Սպերցյան, ուդար, դարպաս, ու Քոչարյան գոլ։ Ու ես խփեցի գոլ, ու ինձ թվաց, որ Սպերցյանի ուդարից հենց մտավ, ու տենց հələ մտ խնդրում եմ, հատ նայեք, հələ նայեք։ Նայեք, հələ պաս, նայեք, պաս, Ես ինձ կողքից գլխից մտավ։ Գլխով հարված ու շոդրավ գոլ, 3-0։ Արդեն 3-0, արդեն խոշոր հաշվով հաղթում ենք Պորտուգալիայի ազգային թիմին։ Դավայ, Բիչախչյան ղեկավար, Բիչախչյան, Հովհաննիսյան, Քոչարյան, դավայ դուբլ արա։ Դավայ։ Չի կարող, չեմ կարող ասել։ Մկրտչաշվիլի, Ռոնալդինո, Ռոնալդո ստեղա, Սարոյան, Սերժյան, պաս Հովհաննիսյանին, պաս Քոչարյան, հարված։ Ռոյ Սիլվա էլի։ Էլի Ռոյ Սիլվան կարող է ասել, չգիտեմ, ասում երկրորդ, երրորդ սեզոնը երեք հատ է գոլ ա կերել հենց, հա։ Զելարյան հեռվից ուրունեք ինչ դուռ էր օրեց։ Մկրտչյան, պաս, Սպերցյան, մի հատ էլ հարված, մի հատ էլ հարված, մի հատ էլ հարված։ Հարված, հարված, ինչ չէր թողարկում։ Ու խաղի վերջին տելան քանի հարված է տալիս, էլի։ Ու պատկա, բայց դեղին քարտ էլի։ Հարոյան միանգամից կարմիր քարտ հայր։ Էդ ոնց։ Մտ նայեք էլի։ Հար, բայց ես իրեն չկպամ էլ, ես գնդակ մի կպամ։ Ինչ կարծեք խաղաք։ Պաս։ Ու սխալ եմ պաս տալի միանի։ Շատ Հարոյան, Հարությունյան, Սևիկյան, Քոչարյան։ Քոչարյան ձեռքից վերցնում է։ Քոչարյան, Քոչարյան պասը ընկավ։ Ես սա գոլ, շուտեր գոլ։ Հելնեք ինչ լավ գոլ էր։ Նայեք, սենց պաս, Բջեսագոնը, ոնց տանգից էլ ոնց որ մտավ։ Հարձակվեք, հարձակվեք, արա։ Երկու րոպե մնացել է։ Այս խաղը հաստատ կրածենք։ Քոչարյան։ Կրկին Բիչախչյան, պասի թե այն մարդը գա։ Գնա, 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 գնա։ Հոպ, Քոչարյան։ Նայեք։ Չկարծում կանցնի։ Օրինակ ուր է։ Օրինակ դուրս է գնացել, բայց որ ես խաղա։ Բիչախչյան, անկյունից։ Ու մոտ էլ ենք խփում։ Ճիշտ է։ Հայ ջան, եկեք մտել քանի հատ հարված արեցինք, ոնց որ ես ձեզ ասել էի։ Եկել եք քանի հատ հարված ենք արել մենք։ Ուրեմն ստեղ է սա վիճակագրությունը, սենց հա, նայեք։ Ես արել եմ 15 ուդար, 11-ը դարպասի ուղղությամբ։ Դե 11 ուդարներից 4-ը գոլ ա մտել։ Իրանք արել են իրանք ընդամենը մի ուդար, էդ է դարպասին չի կպել։ Դարպասի մոտ, դարպասի վրա չի գնացել։ Շտրաֆներով, իրենք շտրաֆներով 3-0 իրանք հաղթել, իրանք են ուգլավոյ 1-0 ես եմ, մի հատ անկյունը ես եմ քաշել, իրանք չեն քաշել ոչ մի հատ։ Օֆսայդներով 3-0 էլի, ես 3 հատ օֆսայդ եմ ընկել, իրանք չէ вообще։ Պասերը 48, 27, իրանց մոտ ինչքան ընկել է, այդքան է պաս են տվել։ Իգրոկլը։ Էս մի էս խաղի լավագույն ֆուտբոլիստը ճանաչվում է Բրեսագոն։ Բրեսագոն խփեց 2 գոլ, բայց էդի բան չի անում, որովհետև Բրեսագոն պաս շատ էր տալու, շատ լավ էր խաղում։ Երկրորդ տեղը Հովհաննիսյանն է, Զելայան, Ռամոս, Սևիկյան, Քոչարյան, էդի ես եմ։ Բիչախչյան, էդի իրանց հայեթում Ռուրիսիվա, Ռուբեն, Մենդեշ, Ռոնալդու, Ինասիո, Ժոան Կանսելու ու Նևեշ։ Հայ ջան, վերջ։ Դե ինչ, հայ ջան, ինձ հավանեցիք վիդեոն, նայեցիք սկզբից մինչև վերջ, լայքեք վիդեոն, բաժանորդվեք ալիքին, ցտեսություն։